Դեպետի դպրոցի շենքը կառուցվել է 1975 թվականին եւ վնասներ կրել 88-ի երկրաշարժից։ Ամրացման աշխատանքներ կատարելու համար շենքի մի մասը քանդվել է եւ քանի որ աշխատանքները իրականացվել են կարճ ժամանակում, շինարարությունը անորակ է կատարվել։ Բացի այդ, կառուցվել է փայտյա մարզադահլիճ, որը վաղուց արդեն չի օգտագործվում։ Նախորդ տարի Լոռու մարզպետարանի հատկացրած միջոցներով լուծվել է ջրի խնդիրը։ Դպրոցի շենքի մուտքի հատվածը վերակառուցվել է։ Մասնակի վերանորոգման աշխատանքներ են կատարվել նաեւ ամերիկահայ բարերարների ֆինանսական օժանդակությամբ։ Առաջի հարգը այս 13-րդ թվականին, 13 թվականի ամառը վերանորոգեցինք առաջի հարգի միջանցքը, ուսուցչանոցը, այս կաբինետը, որը շատ անմխիթար վիճակում էր, այլ նույնիսկ ասելու չինչ վիճակում էր։ Ուրեմն սանհանգույցները իսկ վիճակում ամդեր կվերանորոգեն, կվերջացնեն, համդերձարան սարքվեց, որ միջև է չերեղել։ Խորհրդային միության տարիներին դեպետի դպրոց 2 հերթափոխով միջև 500 երեխա է հաճախել, սակայն այսօրվա 110 աշակերտի համար դասասենյակները չեն բավարարում։ Մարզադահլիճի բացակայության պատճառով ցմրանամիսներին ֆիզկուլտուրա առարկան դասավանդվում է դասասենյակներում։ Չնայած որ 13 թվականին մենք նաև վերևի մասում ունենք, որ նկարահանենք, ցույց կտանք, սպորտհրապարակ կառուցեցինք, շատ հարմարավետ, իհարկե դեր մեր նպատակները ավելի լավ սարքելնա, դեր կհասցնենք, բայց տակ եղանակների համար ունենք հարմարություն։ Մինի ֆուտբոլի դաշտ, վոլեյբոլի դաշտ, սպորտհրապարակ առանձին, ցանկապատած, բայց զմերային սեզոններին դժվար է առանց սպորտահլիճի։ Դպրոցի ընդհանուր անձնակազմը 32 աշխատող է, որից 24-ը ուսուցիչներ։ Վերջին շրջանում խոսվում է փոքր դպրոցներում օպտիմալացման մասին, սակայն Զավեն Խաչատրյանը կարծում է, որ իրենց դպրոցում առայժմ նման փոփոխություններ չեն լինի։ Տնորենը նշում է, որ Չկալովի ու հարևան մի քանի գյուղերի համեմատ դեպետի դպրոց աշակերտների թվի առումով լավ վիճակում է։ Ինձ թվում է օպտիմալացնելը կլինի առաջին հերթին նմանատիպ դպրոցները, որտեղ 5-ից 10-15 աշակերտ է։ Իսկ նման դպրոցները, կարելի ասել, գրեթե ֆինանսավորում են մեզ հավասար, բայց ասենք ունեն ընդամենը 5 աշակերտ կամ 10 աշակերտ։ Դպրոցում առայժմ կոմպլեկտավորված են միայն 8-րդ և 9-րդ դասարանները։ Դպրոցն ունի ինֆորմատիկա առարկայի դասարան, որն ապահովված է համակարգիչներով։ Երբեմն խնդիր է լինում միայն ծրագրի հետ կապված, ասում է ինֆորմատիկա առարկայի մասնագետը։ Ցանկացողները, ովքեր որ սիրում են առարկան կամ ցանկություն ունեն սովորելու, աշխատում են իրենց վրա, կատարում են իրենց աշխատանքները, դասընթացը հնարավորություն տալիս է, որպեսզի համակարգչով կարողանան հնարավորինս աշխատել, ծանոթանան հիմնական օֆիս փաթեթի ծրագրերի հետ, բայց երեխաները հիմնական մինիմում, ասենք, գիտելիքներ են ստանում։ Եղանակային պայմանների բարելավման հետ դեպետի դպրոցում կրկին կսկսվեն մասնակի վերանորոգման աշխատանքներ։ Տնորենը նշում է, որ անհրաժեշտ շինանյութն արդեն իսկ պահեստավորված է։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։